Երևանի քաղաքապետարանի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը շրջանառության մեջ է դրել մի նախագիծ, համաձայն որի քաղաքային տրանսպորտը մինչև 260 դրամ կարող է թանկանալ։ Ինչ կարծիք ունեք? Դեմ եմ։ Ես չեմ նստի, ոտով կգնամ, կգամ բալես։ Դեմ եք այսինքն։ Դեմ եմ, իհարկե, բայց ինչ 100 դրամ, ինչ 260, ես Կայրանից գալիս եմ, ստեղ երեխուն վերցնեմ, ոնց եմ գալ 260-ով։ Անպայման, անպայման, չկասկածես, այո։ Ոչ, կողմ չեմ, որովհետև ես մարդիկ կան, որ նրանք չունեն այդպիսի հնարավորություն, որ տան փողը։ Ավելավ է 100 դրամ կամ, չգիտեմ, 200, բայց 200-ն էլ է շատ, ավելավ է 100։ Ներյակ եք, որ շրջանառության մեջ է դրվել նախագիծ Երևանի քաղաքապետարանի քաղաքացիական պայմանագրի խմբակցության կողմից, որ տրանսպորտը թանկանում է մինչև 260 դրամ։ Այդ ԿՊ-ն ավելի կարևոր հարցեր ունի լուծելու այսօրվա վիճակում, բանակի այդ 260 մինչև բարձրացնելը, այս խեղճ ու կրակ ժողովրդին պետք չի հիմա ճնշել այս ձմեռ օրով, թեկուզ և կարուն, երբ որ կլինի, մի հատ տրանսպորտը թող մի քիչ շատանա, արդեն կես ժամը սպասում եմ առաջի համար տրոլեյբուսին։ Բանակի հարց թող լուծեն, ամեն ինչ անում են, բոլոր հարցերը լուծում են իբր, բայց բանակին չեն կենտրոնացնում ոչ մի բան։ Իրենց կարգախոսներ ասեք, կանենք։ Լավ էլի, ոչ մի բան ոչ ասեն, իրանք ժողովրդին չեն էլ լսում, իրանք իրանց որոշում են, գիշերվա 1-2-ին գնում են, ստորագրում են, տալիս են, ոնց որ հորից ժառանգություն ստացած հողեր լինի, պապական հողերը, կամ այդ պատմության գրքի հարցը, այնքան լցված եմ, այնքան բան կա ասել, որ չգիտեմ, ավելավ է չխոսեմ։ Բնականաբար շատ դեմ եմ։ Տեսեք, իրենք ասում էին, ասեք կանեք, երբ որ գալիս էին իշխանության, արդյոք ժողովը նման բան ասել է։ Չեմ կարծում, այդ ովքեր որ իրանց ընտրել են, ովքեր որ իրանց կողմ են, իրանք կիմանան։ Դե իհարկե, ոչ իհարկե, որ իրանց ասել անելով չի, որ ասում են ասեք կանեմ, բայց դե իրանց ինչ-որ թելադրում են վերևներից կամ երևի թե այլ կողմերից, նրանք էտ են անում, ոչ թե ժողովրդի ասացն են անում։ Որ բարձրանա, այլ ինձ թվում է կբարձրան, բայց ինձ թվում է ոչ մի հարցը տենց վերջնական լուծում չի ստանա, եթե իրանք որոշել են, ապա անպայման կլինի նայց, ոնց որ իրանք են ուզում։ Բնականաբար դե դեմ եմ, մնացած ոնց որ մյուս բոլորը։ Շատ սխալ է, թող մի հատ թոշակները բարձրացնեն, բարձրացնում են, չգիտեմ ում գումարները, թոշակառուներին 3000-ով, 260-ով ոնց կարելի տրանսպորտը վճարել, կարող եք ասել։ Ես թոշակառու եմ, խոսում եմ թոշակից, կարողա մեկ կարելի, չգիտեմ, իրան ձեռք է տալիս, համենայն դեպս ահավոր թանկություն է ամեն տեղ, մտեք խանութը չես իմանում, ինչ գնես, որ մատչելի լինի։ Իրենց կարգախոսներ չէ, ասում էին, ասեք կանենք։ Դե մենք ասում ենք, մի արեք, դե թող չանեն, ասում ենք, մի արեք։ Հենց քաղաքացիական պայմանագրի բոլոր անդամները այն ժամանակ պայքարում էին դրա դեմ, հիմա չի կարելի ամեն ինչ մի անգամից թանկացնել, այն նման ձևի գինը 100 դրամ չէ, 100-ը դառնում այսքան 200, ոնց կարելի է տենց, հետ դուրս եկավ այդ լավ տրանսպորտը բերին դրա համար, պետք չի մարդիկ կնստեն տաքսի կգնան, դեմ եմ, սխալ որոշում է, ինձ իմ կարծիքով պետք չի։ Ինչ եք կարծում, ինչ որ բողոքի ձայն կբարձրացնեք քաղաքացիները։ Ինձ թվում է անպայման կբարձրացնեմ, որովհետև նախկինում հիշում եմ, որ նման դեպքում մեջ, հա, հիշում եք էլ, ինչքան բողոքում էին, բայց կբարձրացնեմ, այդքան խոշոր գումարը մարդիկ չեն կարա, թոշակառուներ կան, տարեց մարդիկ կան, որ չունեն գումարներ, ոնց վճարեն։ Եթե կբարելավի ամեն ինչ, տրանսպորտները նորը կլինեն, մաքուր կլինեն, թող լինի։ Նախկին սովետական հանրապետություններից Հայաստանը ամենաչքավոր հանրապետությունն է համարվում, այսօր իհարկե գործազրկություն, դրան գումարած աշխատավարձները շատ չեն չինեն, ոնց կարելի միանգամից տրանսպորտի գինը այդպես թանկացնել, դրա համար չէ ինչ որ պիտի հաշվի առնեն ժողովրդի կարծիքը։ Դե հենց իրենք ասում էին, ասեք կանենք։ Դե մենք էլ պիտի ասենք, ահա որ թանկա, ինչ պիտի ասեմ։ Դաժե դա 200%-ից էլ ավ, ասեք 260 դրամ չէ, քանի տոկոս ավել ստացվում, 150%-ից էլ ավել է ստացվում։ Ինչ եք կարծում, ժողովրդը կբողոքի, բողոքի ալիքը կբարձրանա թե չէ։ Դժվար թե, կարող եմ ինչ-որ մի ժամանակ բողոքեմ, բայց հետո կ խախանք։ Հա։